Beyrut'i արյուն հինգշաբթից հետո Լիբանանի զինվորականները բարեկությունն իրականացնում մայրաքաղաքի փողոցներում կանխելու հետագա բախումներն ու իրավիճակի սրումը։ Նրանց հրահանգ է տրվել կրակել ցանկացած զինված մարդու վրա։ Հոկտեմբերի 14-ի փոխհրաձգության հետևանքով զոհվել է 7 մարդ, կա 30-ից ավելի վիրավոր։ Անհայտ անձինք կրակել էին Հզբոլահ և Ամալ շիական խմբավորումների ցույցի ուղղությամբ։ Ակցիայի մասնակիցները պահանջում էին Բեյրութի նավահանգստի պայթյունը քննող դատավորի հրաժարականը։ Երկրի իշխանությունը խոստանում է հետաքննել և գտնել հանցագործներին։ Փակալվել է 9 անձ, ուրբաթ Լիբանանում սկո օրեր։ Այս հետաքննությունը, ինչպես եւ մյուս բոլորը, ներառյալ նավահանգստում տեղի ունեցած պայթյունի վերաբերյալ քրեական գործը եղել է եւ կմնա իմ առաջնահերթությունը, իմ պատասխանատվությունը լիբանանցիների եւ համաշխարհային հանրության առջեւ։ Շիաների եւ քրիստոնյաների միջև հակամարտությունը վտանգավոր նախադեպ է որակվել, մակը լիբանանցիներին կոչ է արել զերծ մնալ բռնություններից եւ սադրանքներից։ Լիբանանի հատուկ համակարգող Յոաննա Վրոնեցկայան դատապարտել է զենքի չարտոնված օգտագործումը, ընդգծել զսպվածության, հանգստության եւ կայունության պահպանման անհրաժեշտությունը, նաեւ խաղաղ բնակիչների պաշտպանության կարեւորությունը։ Պայթյունից հետո Լիբանանը ապրում է ծանր սոցիալ-տնտեսական ճգնաժամի, ապրանքների եւ ռեսուրսների քրոնիկ պակասի պայմաններում։ Մեկ շաբաթ առաջ ամբողջ երկիրը մեկ օր մնացել էր առանց էլեկտրականության, էլեկտրակայանների վառելիքի սպառման պատճառով։ Լիբանանցին վերապրել է 1975 թվականի քաղաքացիական պատերազմը, ասում է Լիբանանի Արատորաթերթի խմբագիրը եւ խոսում արյունահեղության պատճառի մասին։ Պատճառը այն էր, որ Բեյրութի նավահանգիստի բայցում հետաքննող ավագ քննիչ Տադախազ Թարեբիթար փողոքող ժողովրդային ցույցին ջագադակիրը օրմա առաջ արդեն սկսած էր գփողոքեն Տադախազին թեմ չեն ընդունիր առած որոշումները։ Ըստ Լիբանանահայ խմբագրի, Հզբոլահ և Ամալ շարժումների հետևորդները այսպես կոչված խաղաղցույցի էին հավաքվել ամենազգայուն քրիստոնեական թաղամասում, եկել զինված երթի ժամանակ սկսել են կոտրել մեքենաները, կրակել տների ուղությամբ, ստանալով պատասխան բնակիչներից, իսկ բանակը ցավոք չի կարողացել միջամտել և զսպել բախումները։ Ֆրիդա Ղազարյան, Էպիկենտրոն։